Նախքան ելույթիս բուն տեքստին անդրադառնալը, ես ուզում եմ մեկ անգամ եւս այս ամբիոնից հայտարարել, որ Հայաստանի Հանրապետության անկախությունը, ինքնիշխանությունը անսակարկելի են։ Եւ պետք չէ ամեն անգամ այս ամբիոնը օգտագործել, երեսպաշտության մաստեր կլաս անցկացնել եւ մեզ մեղադրել ինչ որ պետականության դեմ գործելու կամ անկախության արժեքը չգնահատելու։ Մեր ընկերների արյան եւ հերոսական անցած ուղու արդյունքում է ստեղծվել եւ առաջին հանրապետությունը, եւ 90-ական թվականներից մինչեւ քառօրյա պատերազմ։ Եթե մի քիչ ձեզ նեղություն տաք եւ նայեք, դուք կտեսնեք անկախությունը ով է ավելին գնահատում եւ այդ անկախության համար մեր ընկերները իրենց կյանքի գնով որևէ մի բան չեն խնայել։ Հերիք է այս ամբիոնը օգտագործեք մարդկանց մանիպուլյացիայի ենթարկելու, այս ամբիոնում, այս նաև այս դահլիճում նստած մարդիկ կան, որոնք նույն հերոսական ճանապարհն են անցել, իրենց ընտանիքի անդամները, իրենց հայրերը, որդիները։ Լավ, հերիք չի։ Ինչ եք ամեն անգամ գալիս ու այստեղ ավել պակաս բաներ խոսում։ Ես իմ ելույթը վերաբերվում է առհասարակ այս վերջին օրերին այս ահավոր սպանությունները, որ տեղի են ունեցել Հայաստանի Հանրապետությունում։ Վերջին մեկ շաբաթվա ընթացքում 4 սպանության դեպք։ Եվ փոխանակ իշխող ուժը զբաղվի նրանով, որ ոչ թե, չգիտեմ, մանր ուչաստկովի կամ, չգիտեմ, վարչության պետ աշխատանքից ազատելով, այլ ի վերջո այդ խնդիրները վեր հանելու, անկառավարելի այս քաոտիկ իրավիճակը կարգավորելու, ես ապշած եմ ուղղակի։ Ապշած եմ ձեր վերաբերմունքից։ Հանցագործությունների կրկնակի աճ։ Նայեք վիճակագրական տվյալները։ Սա ահասարսուռ պատկեր է։ Ռազմբոյ, կրակոցներ, գողություն, հաշվեհարդար եւ ամեն անգամ մենք պատկան մարմիններին ասել ուղղորդում ենք, ասում ենք, որ դուք փոխանակ զբաղվեք այդ խնդիրները լուծելով, գիտեք ինչով եք զբաղված։ Ընդդիմադիրներին հետապնդելով։ Զբաղված եք նրանով, դե մենք էլ մեր մաշկի վրա զգում ենք, էլի դա։ Տնից դուրս ենք գալի, մի քանի օպերատիվ աշխատող մեր հետևից ֆռում է։ Ասում եք պաշտպանում է, բայց ես այդ պաշտպանվածությունը չեմ տեսնում, որպես մարդ, որը 7 անգամ մեքենա թալանել են, 2 անգամ ջարդել, մի անգամ էլ այրման փորձ է։ Բա պարոն Քոչարյան, որ պաշտպանում են, այդ խի՞ է տենց բաներ կատարվում։ Ձեզ են պաշտպանում, մեքենան չէ։ Լռություն դահլիճում։ Այդ մեքենան մերն է, մենք ենք այդ մեքենայի մեջ նստում։ Մի անգամ էլ արգելակների հետ կապված խնդիր ա եղել։ Եվ այս խնդիրները ես ոչ թե իմ անձի վրա եմ ուզում կենտրոնացնել այդ ամեն ինչը, այլ ցույց տալու, որ դուք ոչ թե զբաղված եք նրանով, որ օրինակ կանչեք ոստիկանապետին, կանչեք իրավապահ համակարգի ներկայացուցիչներին եւ պահանջեք, թե ոնց եղավ, որ նույն Փարաքարում 8 ամիս շարունակ պայթունավտանգ իրավիճակ է ստեղծվում, միջանձնային հարցեր են լինում։ Այդ գաղտալսելուց լավ եք։ Բա այդ որ գաղտնալսում եք, մի հատ ձեզ հետաքրքիր չի ինչ ա տեղի ունենում, ինչ ա կատարվում։ Ասում եք վենդետա է, բայց վենդետան ինչի արդյունքում ա տեղի ունենում։ Վենդետան տեղի ա ունենում, երբ որ պետություն չկա, իրապահ համակարգը պատշաճ չի աշխատում, եւ մարդիկ զբաղված իրենք ստիպված են իրենք իրենց հարցերը լուծել այն ձևով, որը որ անընդունելի է։ Անընդունելի է։ Անընդունելի է։ Անընդունելի է։ Հակոբյան, նախազգուշացում։ Չի կարելի, այսպես նախապես զգուշացրեցի։ Պարոն Դանիելյան, մի քիչ ցածր էլի խնդրում եմ։ Լռություն։ Մեր հայրենակիցները անպաշտպան են, փոխարենը պաշտպանված են իշխանության ամենաբարձր օղակներում գտնվող անձիկ։ Տեսեք ոստիկանական համակարգը ինչով է զբաղված։ Կառավարության շենքի մոտ հազարավոր ոստիկաններ, դաչայի մոտ հազարավոր ոստիկաններ, միջպետական ճանապարհի վրա, երբ որ պաշտոնյաները գնում են, ուրեմն ամբողջ ճանապարհի երկայնքով ոստիկաններ են, հազարավոր ոստիկաններ են շարված։ Այդ ոստիկաններն էլ քիչ է, մի հատ էլ փրկարար ծառայությունից են մարդ բերում, այդ կենդանի պատ են ստեղծել։ Եվ այս կրիմինոգեն իրավիճակը, որ Հայաստանում կա, մեր կրկնում է, մեր քաղաքացին իրեն անպաշտպան զգում։ Սիրելի հայրենակիցներ, ես ձեզնից ստանում եմ հարյուրավոր նամակներ, հարյուրավոր նամակներ նրա մասին, որ դուք չեք վստահում իրավապահ համակարգին, եւ այս վիճակագրական տվյալները, որ կա, ամենաչնչին պատկերն է դրա, որովհետեւ ձեզ չեն վստահում։ Մարդիկ չեն վստահում, որ հաղորդում տան հանցագործության մասին, որովհետեւ գիտեն, որ 10 անգամ տվել են, եթե հարցը չի լուծվել, 11-րդ անգամ ինչի պիտի լուծվի այդ հարցը, կամ ինչ ակնկալիք ունենան, որ այդ հարցը պիտի լուծվի։ Նույնը նաև վերջերս նաև տեղեկություններ ստացանք էկոպարեկային ծառայության կողմից, ուրեմն որ այսպես գովելի էկոպարեկային ծառայության կողմից այս զբաղված են թմրանյութերի, չգիտեմ, շրջանառությամբ, ինչ որ Սյունիքում մի խայտառակ դեպք ա տեղի ունեցել։ Խայտառակ դեպք։ Պարոն Պարսիլյան, պարոն Թորոսյան։ Նույնը նաև պարեկային ծառայության աշխատողների կողմից տարբեր, ուրեմն մենք եւ մամուլից եւ նաև վիճակագրությունը նայելով տեսնում ենք, որ այդ մարդիկ ուրեմն զբաղված են, էլի թմրանյութերի հետ կապված էլի խնդիրներ կար, որ նույն պարեկային ծառայության աշխատողը ներգրավված ա եղել, ներգրավված ա եղել եւ խնդրում եմ մի խանգարեք էլի, ես Ճիշտ է ասում, մի խանգարեք։ Ես ասել եմ, ինչքան խանգարեք, այնքան պարոն Դանիելյանը խոսելու է։ Հեսա 10 րոպե էլ եմ ավելացնելու։ Շատ էլ լավ կանեք։ Սիրելի հայրենակիցներ, ես մեկ անգամ եւս այս ամբիոնը օգտագործելով ձեր նամակներին ի պատասխան ուզում եմ ձեզ հավաստիացնել, որ ընդդիմությունը իր եղած գործիքակազմով ամեն ինչ անելու է, որպեսզի այն հանցագործությունները, որ կատարվում են Հայաստանի Հանրապետությունում, պատշաճ քննության ենթարկվեն եւ մեղավորները խստագույնս պատասխանատվության ենթարկվեն։ Կրկնում եմ, այս ամենաթողության բարդակ վիճակը պիտի վերջ տրվի։ Դպրոցներում էլի տարբեր ահազանգներ ենք ստանում նարկոտիկի հետ կապված։ Թմրանյութերը մտել են դպրոցներ, կրթական հաստատություններ, եւ այս ուղղությամբ նորից էլի զրո աշխատանք չկա, չենք տեսնում։ Չենք տեսնում այդ աշխատանքը։ Եւ վերադառնալով այդ թեմային, որը վերաբերվում է Փարաքարին, Սա ոչ թե պետք է դուք սենց 1-2 օր հետո ասեք, որ արդեն վերջ, մեղավորները արդեն բան են, արի ձերբակալված են, պատասխանատուները ձերբակալված են, դրանով իսկ ուղղորդեք, այլ դի պատշաճ քննություն գնա եւ իրապես բոլոր մեղավորները պետք է պատասխանատվության ենթարկվեն։ Շնորհակալություն։